Բարի երեկո։ Վերջապես հանգուցալուցվեց Հայաստանյան ներքաղաքական նախընտրական գոնե այս ժամանակահատվածի գլխավոր ինտրիգը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտարարեց իր որոշման մասին։ Ես ամբողջությամբ ընդերցեմ հաղորդագրությունը։ Տեղի ունեցել ԲՀԿ խմբակցության և քաղաք խորհրդի համատեղնիստ, օրակարգում եղել է մեկ հարց, ԲՀԿ մասնակցության ձևաչափը 2013 թվականին կայանալիք նախագահի ընտրություններում, բացման խոսքում ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, որ չի առաջադրելու իր թեկնածությունը, շնորհակալություն է հայտնել իր գործընկերներին անվերապահ վստահության և աջակցության համար։ Հիմք ընդունելով Գագիկ Ծառուկյանի հայտարարությունը, քննարկումների արդյունքում ԲՀԿ խմբակցության և քաղաք խորհրդի համատեղնիստը ընդունել է երկու որոշում։ Առաջին, գալիք նախագահական ընտրություններում ԲՀԿ-ն չի առաջադրելու սեփական թեկնածու, և երկրորդ, գալիք նախագահական ընտրություններում ԲՀԿ-ն չի սատարելու թեկնածուներից որևէ մեկին։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ծրագրի հովանավորը Սանդորա Ապրանքանիչն է։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության անդամ, Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանի հետ, բարի երեկո։ Բարև ձեզ։ Ճիշտն ասած, կարծում եմ, որ շատ դժվար խնդիր եք հիմա լուծելու, հա, արդարացնելու եք Բարգավաճ Հայաստան կուսակցության որոշումը, որ միգուցե շատերի համար օբյեկտիվորեն հասկանալի է, բայց անընդունելի։ Որն է այս շրջադարձի պատճառը։ Արդարացնելու եմ ամենևին Բարգավաճ Հայաստանը, կուսակցությունը, թիմը, առաջնորդը բազմիցս խոսել է մեկ գերակայության մասին. իրավիճակային փոփոխություն, դրանից բխող հայաստանցիների կյանքի որակի փոփոխություն։ Ես այսօր ամբողջ օրը և հնդացս մեր գործունեության ընթացքում անընդմեջ դրա մասին խոսել եմ։ Դա է, ինչ մարդիկ ակնկալում են ԲՀԿ-ից։ Դա այն խոստումն է, ինչի վերաբերյալ ԲՀԿ-ն խոսել է, այն խոստումն է, որը ԲՀԿ-ն տվել է իր ընտրողներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ժողովրդին։ Ձգտել դրան, ձգտել որակական փոփոխությունների իրականացմանը, օր-օրի քարը քարի վրա դնելով, քայլ առ քայլ նախաձեռնելով և իրականացնելով այն գործողությունները, որոնք որ կարող է տանեն, նրան ինչ մարդիկ ակնկալում են, բարոյապես և նյութապես նորմալ բարեկեցիկ կյանք, սա է, ինչ մարդիկ ուզում են քաղաքական ուժերից, այդ թվում նաև Բարգավաճ Հայաստանից։ Որևէ քաղաքական իրադարձություն, այդ իրադարձությանը ԲՀԿ-ի մասնակցությունը, մասնակցության ձևաչափը չի կարող նախապատվելի լինել, ավելի գերադասելի լինել, քան այդ հիմնական մեզ համար ուրվագծված նպատակը։ Գիտեք, որակական փոփոխություն, կյանքի որակի փոփոխություն եւ այլն եւ այլն, հա, ասել եք, հիմա էլ ասում եք, հասկանալի է, բայց ինչպես, եթե կուսակցությունը, որ խորհրդարանական ընտրություններում համարվեց երկրորդը իր մեծությամբ, նաեւ վստահության քվեով, հա, իշխանության մաս չի կազմում, ընդդիմության մաս չի կազմում, այլ ընտրանք է հայտարարում, բայց այլ ընտրանքային ծրագիրն էլ չի ներկայացնում, չի մասնակցում ընտրություններին, իսկ ընտրություններին մասնակցելով է և ընտրություններում հաջողության հասնելով է, իշխանության գալով է, որ կուսակցությունը պիտի կարողանա իր ծրագրերը իրագործել և այդ ծրագրերով ապահովել կյանքի որակի փոփոխությունը և այդ որակական փոփոխությունները։ Հիմա եթե դուք ոչ մեկն եք անում, ոչ մյուսը, ի՞նչ կյանքի որակի փոփոխություն, հա։ Շնորհակալ եմ։ Նախ չմոռանանք, որ ԲՀԿ-ն մասնակցել է ընտրություններին, մասնակցել է, մեղմ ասած արձանագրել է որոշակի հաջողություններ, և խոսքը գնում է ընդամենը վերջերս տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների մասին։ ԲՀԿ-ն այսօր ներկայացված է խորհրդարանում 36 հոգանոց խմբակցությամբ, որի հետ հաշվի չնստել, որի նախաձեռնությունները անտեսել, որի որոշումների վրա աչք փակել, մեղմ ասած, այդքան էլ հեշտ չի լինելու։ Դա մեկ, թեկուզ դժվար, բայց հնարավոր լինելու է, և մենք օրինակները ունենք։ Երկրորդ, այն ահռելի ռեսուրսը, որը որ ԲՀԿ-ն ունի, ինչից եւ բխում է Բարգավաճ Հայաստանի ազդեցությունը քաղաքական դաշտում, եւ կարծում եմ վերջին շրջանում բոլորը սականատես դարձանք, ինչպես ԲՀԿ-ն առանց ցեղ շպրտելու, առանց ճակերտների մեջ քաղաքական դաշտի այլ խաղացողներին սևացնելու, փչացնելու, չեզոքացնելու,
Ուրույն քաղաքական կուրս վարելով դարձավ այն առանցքը, որի շուրջ կենտրոնացավ, որի վրա կենտրոնացավ հանրության, քաղաքական ուժերի, լրատվության եւ այլն տարբեր կողմերի ուշադրությունը։ Ես կարծում եմ, կներեք, թույլ տվեք ավարտեմ, ես կարծում եմ, որ այդ ազդեցությունը հավատացած եղեք մեզ թույլ է տալու Հայաստանի Հանրապետությունում որոշումների կայացման դաշտի վրա այնպիսի ազդեցություն իր հերթին գործադրել, որպեսզի մենք կարողանանք թելադրել այն, ինչ մեզ պատվիրում է ժողովուրդը։ Եվ երբեք մի ասեք երբեք, դա ձեր իրավունքն է, երբեք մի ասեք երբեք, ամեն ինչ դեռ առջևում է, դուք լավ սկսեցիք հաղորդումը, սա ընդամենը այս ժամանակաշրջանի ինտրիգն էր, այն ինչ ԲՀԿ-ն խոստացել է, այն ինչ ԲՀԿ-ից մարդիկ ակնկալում են, իրականացվում է և իրականացվելու է։ Կանցնի ընդամենը շատ կարճ ժամանակահատված և բոլորը կտեսնեն, որ սա այն ուժն է, որը որ կրկնում եմ, առանց ամբիցիաներ դրսևորելու, առանց ցնցումների գնալու, առանց ճակատագրական թվացող, բայց իրատեսականորեն անարդյունավետ գործողություններ իրականացնելու, կուրցք ծեծելու, հագուստ ու մազեր պատրելու, տալու է լուծումներ այսօր, այս րոպեին առօրեական հարցերում մարդկանց հուզող խնդիրների վերաբերյալ։ Նախ ես չեմ հասկանում, թե ինչ նկատ ունեք առանց ցնցումների գնալու ասելով, այսինքն ես շատ պարզ պատրաստ եմ բացելու բոլոր խոսքերը, ցնցումները, այն դեպքում եկեք առաջարկեք ընտրությունները չանցկացնենք, իսկ ես չասացի, որ ընտրությունները ցնցումները, բայց ցնցումները ասելով ինչ նկատ ունեք, բոլոր տեսակի բացասականությունները, այն երևույթները, որոնք որ կարող են բերել անցանկալի հանգուցալուծումներին, եւ անշուշտ դա եղել է այն հաշվարկներում, որոնք որ տեղ են գտել մեր մտորումների մեջ, մեր եզրակացությունը կազմելիս վերլուծությունների մեջ, եւ խուսափել այսօր դրանից կամ երեստեկել այդ խնդրի, թե այդ հարցից, այդ խնդրից չարժի։ Գիտեք, ասում եք, մենք մասնակցել ենք բոլորովին վերջերս, գիտեմ, որ մասնակցել եք խորհրդարանական ընտրություններին, ես էլ նշեցի, որ մասնակցել եք, մի ստվար զանգված համախոհն է, համակիրն է, հա, մեծության երկրորդ խմբակցությունն է ազգային ժողովում, հարցն այն է, թե լավ, ինչու՞ չառաջադրվել այդ պարագայում։ Ինչ տեղի ունեցավ, երբ որ ակնկալիքները, նույն այդ համախոհների ակնկալիքները առաջադրվելու մասին։ Ամեն ինչ շատ ավելի պարզ ու շիտակ է, քան կարող է թվալ կողքից։ Որևէ մեղադրանք, որ այսօր հնչում է, ինձ մոտ առաջացնում է զարմանք։ Զարմանք, զարմանքի առնչության։ Չէ, դուք իմ ամբողջ հարգանքով ձեր հանդեպ ես այսօր ամբողջ օրը շփվել եմ 100-ից ավելի, թվով 100-ից ավելի լրագրողների հետ, եւ բոլորի առոգանության մեջ կա, հարցադրումների մեջ կա ինչ որ մեղադրական տար։ Չէ՞ որ երբեք ոչ ոք ԲՀԿ-ից, թիմից, կուսակցությունից առաջնորդը առավել եւս որևէ բան նախագահական ընտրությունների հետ կապված չի ասել։ Քերքերում էին ինձ այս ամբողջ շրջանում կես տարի բոլոր այն падգամավորներին կամ քաղաքական խորհրդի ներկայացուցիչներին, որոնք համարձակություն էին ունենում փորձել մեկնաբանել կամ պատասխանել այդ հարցին, անընդմեջ ակնկալիքը մեկներ՝ կորզել ինչ որ պատասխան նախագահական ներկայացուցիչներին։ Մենք միշտ ասում էինք, որ ոչ, թույլատրեք, որպեսի մենք ընտրենք պահը, երբ ենք խոսելու եւ ասենք այն, ինչ որ ասելու ենք, առանց մեզ հրամցվող, առանց մեզ պարտադրվող որոշումների։ Ձեզ առանց հասկանալի է, պահ եկավ, որոշում կայացրեցիք։ Մենք հայտնեցինք մեր որոշումը, իսկ ով է ասել ինչ-որ մի ուրիշ բան, որ այսօր փորձում են ներկայացնել, թե կարծես թե ԲՀԿ-ն կամ առաջնորդ Ծառուկյանը ինչ-որ մի բան փոխել է, ոչ։ Լավ, ընդամենը տեղի է ունեցել երկար ընդգորում, շատ երկար վերլուծություն, շատ երկար ու շատ իրատեսական, որի ներկայացվել է այն, ինչ նպատակահարմարությունից ելնելով համաձայն եմ, դուք միշտ ասել եք, որ վերջնական որոշում չկա, երբ որ վերջնական որոշում լինի, կհրապարակվի պատշաճ ժամկետներում, վերջնական որոշումն եղել, այսօր հրապարակվել է, խոսքը այս մասին չի։ Հիմա ասում եք, ինչ ենք ասել, մեջբերումներ անեմ, Նաիրա Զորաբյանն ասել է, որ տարբեր մարզերում իրենց կուսակիցներից հանդիպումներից պարզվել է, որ գերակշռող տեսակետն ու համատարած պնդումը մեկն է, նախագահական ընտրություններին ԲՀԿ-ն պետք է մասնակցի սեփական թեկնածուով, եւ այդ թեկնածուն պետք է լինի Գագիկ Ծառուկյան։ Մեջբերում երկրորդ, հարցին, թե ինչ արդյունք են տվել այս մարզային այցելությունները նախագահական ընտրությունների մասով, Տիգրան Ուրիխանյանը պատասխանեց, որ պաշտոնական որոշումներ դեռ չկան, սակայն կուսակցությունում կա հավաքական կարծիք սեփական թեկնածուով հանդես գալու վերաբերյալ։ Հավաքական կարծիքը արհամարեցիք, թե հավաքական կարծիքը չկար, թե վերացավ։ Հիանալի այն հանգամանքը, որ հավաքական կարծիքը մեզ մոտ հանգում է մեկ բանի՝ անվերապահ հավատ առաջնորդին, նրանից եւ բխող ցանկություն բոլոր դեպքերում առաջնորդին տեսնելու որպես թեկնածու, եւ այդ հավատի արդյունքում այն
vor ընդունվում է ցանկացած որոշում, որը ինքը կայացնում է։ Տվյալ պարագայում անձի առաջադրման հետ կապված բնականաբար պիտի առաջնային է լինի իր սեփական հայացողությունը։ Բա անհատի առաջադրման մասին է խոսքը։ Հավաքական կարծիքը կար, հավաքական կարծիքը։ Ես կշարունակեմ, բայց որոշումը կայացվեց միանձնյա։ Ես կշարունակեմ, անձի հետ կապված որոշումը պիտի կայացվի եւ միանձնյա։ Դա անհատի առաջադրման խնդիր է։ Այդտեղ որևէ այլ բան փնտրել հարկավոր չէ։ Ես ակնթունեի լիարժեքորեն, եթե խոսքը լիներ անհատի մասին, որը քաղաքական ուժ չի ներկայացնում կամ ներկայացնում է ուժը չի ցանկանում, ինքը միանձնյա որոշում է կայացնում։ Բայց այս դեպքում մենք գործ ունենք կուսակցության հետ, ընդ որում հանրապետության իր մեծությամբ երկրորդ կուսակցության հետ, այսինքն կուսակցության կարծիքը, կուսակցության վերնախավի կարծիքը, կուսակցության շարքերի կարծիքը, ընտրողների համակիրների կարծիքը, սրանք բոլորը բերում էին առաջադրվելուն, չէ՞։ Սրանք անտեսվեցին։ Դուք շատ ճիշտ եք, եւ ես չեմ պատրաստվում խուսանալ այդ հարցից, եւ շնորհակալ եմ, որ տալիս եք ինձ հնարավորություն սուր հարցերին, այդ թվում հավանաբար օթում կախված հարցերին տալ նաեւ հստակ պատասխաններ, շատ ժամանակ օթում կախված պատասխաններ, որոնք մենք ոմանք չեն ուզում տեսնել։ Բայց զարմանալի չէր լինի, եթե մի կուսակցության անդամները հոց բազմությամբ ամբողջական կարծիքով չհայտնեին ցանկություն սեփական կուսակցության առաջնորդի առաջադրման վերաբերյալ։ Իհարկե զարմանալի կլիներ։ Իսկ որևէ ուրիշ բան է, զարմանալին է, որ չի առաջադրում այդ ցանկությունը։ Նույնիսկ անկախ նրանից, թե ինչ վերլուծություն իրենք ունեին հետագա գործողությունների առումով ընտրված նախագահի կամ թեկնածուի, հա, եւ այլն։ Պարզ առաջնային ենթագիտակցական մակարդակի վրա պիտի այդ ցանկությունն էլ հենց ներկայացվեր եւ ներկայացվեց։ Իսկ պատասխանատու անձի, նախագահի պաշտոնին հավակնող, այսինքն մի ամբողջ ազգի, ժողովրդի երկար տարիներով ճակատագիրը որոշելու, վճռելու պատասխանատվության զգացում ու դրա աստիճան ունեցող անձի խոհեմությունը եւ ողջամտությունը, նույն այդ պատասխանատվությունը պիտի ստիպեն, որպեսզի նա կատարի չափազանց լուրջ վերլուծություն, այնուհետև որոշում կայացնելու իրավունքը իրենն է, այդ որոշումը կայացվել է։ Այդ դեպքում դուք չեք տալիս հնարավորություն, որպեսզի ես ավարտեմ։ Համեցեք, ավարտեք։ Այնուհետև ներկայացնի իր որոշումը, որքան էլ որ այն լինի ցանկալի կամ անցանկալի սեփական թիմակիցների կողմից, այն պիտի լինի ողջամիտ եւ ընդունելի։ Կրկնում եմ, առաջին հերթին անձի համար։ Եվ պետք չի, որպեսի այս իրավիճակը ներկայացվի որպես վերջ, հուսահատություն, սրանով ամեն ինչ ավարտվեց, ոչ, ամեն ինչ դեռ արջևում է, ես դες հավաստիացնում եմ, դեռ շատ-շատ անակնկալներ են լինելու բարի լավ իմաստով մեր հանրության համար ու բարգավաճ Հայաստանի ազդեցության եւ դրանից բխող անելիքների կամ հակառակը անելիքների ու դրանից բխող ազդեցության առումով։ Հարկավոր է ընդամենը մի փոքր սպասել, երբ որ կհանդարտվեն բոլոր նրանք, ովքեր որ Ծառուկյանի առաջադրումից ակնկալում էին պարզապես սեփական հասույթներ, ինչ որ իրենց միայն իրենց համար բացատրելի, ինձ համար համենայն դեպս անհասկանալի, ինչ որ իրարանցումներ եւ դրանից բխող հետևանքներ, երբ որ կհանդարտվեն բոլոր այդ մարդիկ, կհասկանան, ինչ ճանապարով գնաց Ծառուկյանը, ինչ ճանապարով գնաց Բարգավաճ Հայաստանը։ Ասում եմ, ճիշտ այնպես, ինչպես գնացել է այս ամբողջ ընթացքում։ Յուրաքանչյուր մարդու ձերքից փոխաբերական իմաստով մատից հանած փուշը, յուրաքանչյուր խնդիր ունեցող ընտանիքի բավարարված հարցը, յուրաքանչյուր մի շերտի, մի հատվացի համար դրական լուծում ստացած պրոբլեմը շատ ավելի կարևոր հիմնակար է, որի վրա կառուցվում է ֆունդամենտը, հիմքը, որի վրա կառուցվում է մեր երկրի առաջընթացն ու զարգացումը, եւ կարծում եմ նաեւ բարգավաճումը ոչ շատ հեռավոր ապագայում, քան թե ինչ որ մի կտրուկ կայլ, որը այնուհետև իր հետևից բերելու անբացատրելի երևույթ։ Շատ լավ, գիտեք, ես հնարավորություն տալիս եմ ձեզ հարցին պատասխանելու ամբողջությամբ, սպառիչ, բայց պետք է աշխատել հնարավորինս հակիրճ, որովհետև ես չեմ կասկածում, որ դուք 30 րոպե կարող եք սկզբից մինչև վերջ ելույթ ունենալ, ես ձեզ զրույցի եմ հրավիրել եւ ոչ թե ելույթի։ Երկրի հարցը ծրագիրն է, եթերում ես զրուցում եմ ազգային ժողովի ՊԿ խմբակցության անդամ եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուրեխանյանի հետ, մեր հովանավորը Սանդորա Ապրանքանիչն է։
Pandora, լիարժեք դարձրու կյանքդ։ Շարունակում ենք թողարկումը, երկրի հարցի ծրագրում ես այսօր զրուցում եմ Տիգրան Ուրիխանյանի հետ, նա Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակն և ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության անդամ։ Մինչև գովազդ դուք խոսում էիք այս օրերին, այս րոպեին մարդկանց ձեռքից փուշ հանելու, օգնելու, ինչ-որ խնդիրներ լուծելու մասին, այն որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կամ Բարգավաճի հետ զուգընթաց գործող բարեգործական կազմակերպությունը այդ հարցերով զբաղվում է, դա ոչ ոք չի հերքում, տեսնում ենք, լսում ենք եւ այլն եւ այլն։ Ես չակնարկեցի բարեգործական գործունեությունը։ Բա մատից փուշ հանել այսօր խնդրի լուծելը ինչ նկատի։ Շատ մարդու մատից փուշ հանեց, ընդ որում այդ առօրյա խոսակցական ոչ արտահայտությունը մենք հասկանում ենք ինչ է նշանակում գրական կամ հանրամատչելի լեզվով։ Շատ մարդու մատից փուշ հանեց, օրինակի համար այն նախագիծը, որը որ ԲՀԿ խմբակցությունը չնայած մեծ դժվարությունների կարողացավ անցկացնել խորհրդարանում 64 պլյուս մինուս անընդհատ դեմ քվեարկող քաղաքական մեծամասնության արկայության բարեգործությունների նկատի չունենք, այլ օրենսդրական նախաձեռնություններ մասնավորապես, մասնավորապես եւ ոչ միայն։ Հա, հասկացա, բայց ձեր կամեցածը, ձեր ցանկացածը համակարգային փոփոխությունն է։ Իսկ համակարգային փոփոխությունների համար պիտի իշխանություն ունենալ եւ ոչ թե ազգային ժողովում խմբակցություն, որ առանց մեծամասնության հավանության չի կարողանալու որևէ նախագիծ անցկացնել, բայց իշխանության համար պայքարից դուք հրաժարվում եք։ Ոչ, իշխանության համար պայքարից կուսակցությունը որպես քաղաքական տար կառույց, որը ստեղծված է իշխանություն նվաճելու համար, դասականորեն տրամաբանորեն չի կարող, եւ առավելևս մեր պարագայում ամեն ինչ արժևում է, ԲՀԿ-ն իշխանություն ունենալու է, ԲՀԿ-ն ունենալու է ոչ թե իշխանություն, ԲՀԿ-ն իշխանություն ունենալու է, ասում եմ, երբեք, մի ասեք երբեք, ԲՀԿ-ն իշխանություն ունենալու է ոչ թե որպես ինքնանպատակ, դիրք ու աթոռ, այլ ունենալու է իշխանություն որպես ժողովրդի բացարձակ մեծամասնության կողմից տրամադրված հնարավորություն, այդ իսկ ժողովրդի սեփական հանրության, մենք էլ այդ հանրության կազմում, հանրային բարեկեցությունը ապահովելու ձև, ձևաչափ ու միջոց։ Դիրք ու պաշտոն, աթոռ։ Ես էլ չեմ ասում։ Ես էլ չեմ ասում։ Ես ասում եմ, ձեր նպատակը համակարգային փոփոխությունն է, համակարգային փոփոխության համար պետք է քաղաքական կուսակցությունը իշխանություն ունենա, իշխանություն ունենալու համար պիտի գնա ընտրությունների պայքարի։ Ես ասում եմ, ինչու՞ չեք գնում։ Սա է։ Գնում ենք, ես էլ պատասխանում եմ, էլի, բայց գնում ենք այն ճանապարհով, որը բերելու է այդ իշխանությունը ԲՀԿ-ին որպես հանրային բարեկեցություն ապահովելու միջոց, այլ ոչ թե որպես պարզապես իշխանություն։ Ինչպես եք գնում։ Ընտրությունները անցնեն, հետո եք մասնակցելու ընտրություններին։ Իսկ անցած ընտրություններին, երբ որ այդ հարցը տալիս էիք, դուք կամ ձեր գործընկերները պատասխանը չստացաք ճիշտ այն ձևով, որը որ այսօր առկա է իրականությամբ։ Անցած ընտրություններին դուք մասնակցեցի։ Իսկ դրանից առաջ, այսինքն կուսակցությունը ունի պատմություն, ամբողջ պատմության ընթացքում, թույլ տվեք ասեմ, հա, ամբողջ պատմության ընթացքում կուսակցությունը, թիմը եւ հատկապես անձը, որը գլխավորում է այդ կուսակցությունն ու թիմը, մի գիծ է որդեգրել ու իրականացրել, մի ձևով, մի կերպով, մի ճանապարհով է ապրել, աշխատել, արարել ու առնչվել մարդկանց հետ, որևէ բան այդտեղ չի փոխվել։ Ինչն է պատճառը, որ ինչ որ մի առանձին վերցրած քաղաքական իրադարձության պարագայում փորձում են առաջացնել հարցեր, թե կարծես թե բան է փոխվել, փոխվում։ Առանձին վերցրած քաղաքական իրադարձությունը այս երկրի համար ամենակարևորագույն եւ քաղաքական ուժերի համար եւ երկրի եւ հասարակության համար ամենակարևորագույն քաղաքական իրադարձություններ, նախագահական ընտրություններ։ Այն պարագայում, երբ որ դուք այդքան վստահության քվեք հավաքել, եւ ասում եք, մենք չենք մասնակցում եւ ոչ մեկին էլ չենք սատարում, սա քաղաքական կուսակցության դիրքորոշում է, բոլորի համար։ Դե եկեք, գիտեք ինչ կա, ուրեմն եկեք, որ այդպեսա դենն ենք բոլոր ճակերտներն ու փակագծերը, շատ պարզ ու շիտակ խոսենք, այո, ու շատ լավ ժողովուրդը հասկանում է ինչ է սա նշանակում, ինչ մեծ ու դժվար գնով է տրվել այսօրվա կարգավիճակը, այս հնարավորությունը, որը ընծայիպես չի տրամադրվել ոչ մեկի, ոչ էլ գերբնական ուժի կողմից, ձեռք է բերվել երկար տարիների դիվանագիտական դժվար չարչարանքով լեցուն աշխատանքի արդյունքում։ Լավ, ասում եք, սրա արժևում
դեռ շատ բան էլի կա։ Որ ասես փակագծերը բացենք, բարձրացնենք, ես ինձ թվաց ավելի պարզ է ասելու բիզնեսի իշխանության տարանջատման կամ սերտաճման մասին դիտի խոսքը։ Դրա մասին շատ բարձր արդեն բազմիցս խոսել ենք, էլ ինչ ավել։ Հա, դա ինձ բաների նման է, թրուցիկների, որ բոլորն ամեն ինչ գիտեն, էլ ինչ ասենք։ Միշտ պատրաստ եմ նորից անդրադառնալ։ Բայց ներերություն, ասում եք երկրորդ կետով, ասում եք չենք պաշտպանելու որևէ մեկին, հա։ Նախ ԲԿ-ն չի սատարելու տեխնացուներից որևէ մեկին։ Ոչ տեխնացուներին չեք սատարելու։ Տեխնացուներ չկան, չէ՞ առայժմ։ Ոչ տեխնացուներ կան, ոչ տեխնացու կա։ Որևէ տեխնացու չկա, բայց դուք արդեն քաղաքական կուսակցությունն ասում է, որևէ տեխնացուի չեն պաշտպանում։ Իսկ մի գուցե հայտնվի տեխնացու, որ պաշտպանելու արժանի լինի։ Դուք հիմա նախապես ինչու եք ժամանակից առաջ ընկնում, ճիշտ այնպես, ինչպես խորհրդարանական ընտրությունների ժամանակ ժամանակից առաջ հայտարարություն արեցիք, որից հետո հրաժարվեցիք, հա, նախագահին պաշտպանելու հարցում։ Հիմա էլ հայտարարություն եք անում այն պարագայում, երբ որ տեխնացուներ, մենք ինչ արեցինք միջև այդ։ Ես մեխանիկորեն հավատալով ձեր ճշմարտախոսությանը գլխով արեցի, չէ, ոչ մի հարցություն չենք արել, ժամանակն եկավ, որ հայտարարեցի։ Այն ժամանակ հուշագրի մասին էր, հասկացա, հետո այդ ասիք, որ այդ կոալիցիան չկա, այդ հուշագրի հետ կետն չկա, բայց հայտարարությունը, ստորագրությունը։ Հիմա տեխնացուի մասին է, տեխնացուներ դեռ չկան, միգուցե կա, կարող է լինի թե։ Շատ ճիշտ հարց եք տալիս, շատ տրամաբանական հարց եք տալիս, լավ ծուղակ եք պատրաստել, բայց դրա մեջ կընկներ սկսնակ գործի չէ։ Ես իմ համեստ կարողություններով փորձեմ այն շրջան, որովհետև այնտեղ ընկնելու չկա, խնդիր ուղղակի չկա։ Իմ խնդիրը ծուղակ ձեր չի։ Բոլորը շատ լավ հասկանում են, գոնե մոտավոր ապագայի համար կանխատեսում են իրադարձությունների զարգացումը, հատկապես քաղաքական ուժերը, հատկապես ԲՀԿ-ի պես քաղաքական ուժը, եւ որևէ մեկը կարող է հիմա այս պահի դրությամբ մոտավորապես 2-3 թեկուս ամսվա կտրվածքով սխալվել կանխատեսումներում, թե ինչ տեխնացուներ մենք ունենք կամ կարող ենք ունենալ, կամ արդեն իսկ չէ հավակնություններ դրսևորողներ կան։ Ինչ որ մեկը չի պատկերացնում, ինչ է։ Չէ, չէ, կներեք, ինչ որ մեկը չի հասկանում, ինչ է տեղի ունենալու, ովքեր են առաջադրվելու, ինչ որ երկնքից հանգարցակի իջած անձնավորություն կլինի կամ օտար երկրից եկած կլինի, չէ՞ որ մենք քաղաքական դաշտում ենք, բոլորին ճանաչում ենք, բոլորի կարողություններին քիչ թե շատ է կարողությունների վերաբերյալ պատկերացումներ ունենք, նաև իրատեսականության հատիկ կա, հա, ռացիոնալ հատիկ կա այդ մտորումների մեջ։ Այսինքն ամեն բան պարզ է ու հասկանալի։ Տեսեք, եթե անդվորում եկեք էլի բացենք ու դեն մեծենք շակերտերն ու փակագծերը, չնայած դրանք ձեզ չեն բավարարում։ Իսկ ինչա, պարզ չի ում սատարելու մասին է խոսքը գնում։ Ում։ Եթե ձեզ պարզ չի, հավատացած եղեք, որ հանրությունը դրա պատասխանը գիտի։ Եվ ես առաջարկում եմ սատարել չսատարելու վերաբերյալ այսքանով թեման փակենք։ Չէ, գիտեք, ասենք, ասում եք հավակնություններ ունեցող կա, մենք մոտավորապես գիտենք եւ այլն եւ այլն։ Այս բարագայը շատ շիտակ գիտեն։ Հա, գիտեք, մոտավորապես պարզ է, հա, տեխնացուների շրջանակը։ Հիմա որ հիմա կարող է ասեք ճշգրիտ պարզ է ցես համար տեխնացուների ցանկը։ Համենայն դեպս բավականաչափ որոշում կայացնելու համար։ Մոտավոր է, չէ՞։ Որոշում կայացնելու համար բավարար։ Ասում եք հավակնություններ, եթե հավակնություններ ձեր կուսակցությունից էլ կային։ Բայց չէ՞ մեր կուսակցությունից կային մեծ ցանկություններ։ Հավակնություն չկար, որ առաջարարավոր մարդկանց ցանկություններ։ 100 հազարավոր մարդկանց ցանկություններով կար նաև նախագահի տեխնացու առաջադրվելու հավակնություն ունեցող անձ կա եւ անձին։ Երբեք առաջնորդի մասին է եթե խոսքը գնում։ Ոչ մի ամբիցիա չի դրսևորվել իր կողմից։ Երբեք ոչ մի հավակնություն հենց դա է, որ չի դրսևորվել։ Որովհետեւ մարդը որևէ այլ նպատակ կամ ավելի ճիշտ որևէ այլ հնարավորություն չի տեսնում նախագահական պաշտոնի կամ ցանկացած այլ պաշտոնի ու դիրքի միջոցով։ Ուզում եմ միտքս շատ պարզ ու կոռեկտ ձևակերպել, դրա համար եմ դժվարանում։ Ոչ մի այլ խնդիր լուծելու չի տեսնում, բացի հանրային կյանքում բարեփոխումներ իրականացնելուց։ Տեսա, բոլորի շատ մարդիկ դա էր։ Դե կներեք, եկեք պարզ խոսենք, շատ-շատ մարդիկ կան, չափից դուրս շատ մարդիկ կան, որոնք երազում են ինչ-որ մի տեղ ու դիրք զբաղեցնել սեփական բարեկեցությունը։ Գիտեմ, հա, ապահովելու համար։ Ես չեմ ասում։ Սինիկաբար չհերքելով այն նույնիսկ հրապարակա։ Ես երբեք ոչ նշեցի այդպես, ոչ ասեցի, ոչ էլ մտածում եմ, որ մարդը ուզում է նախագահ դառնալ, որպես սեփական հարցերը լուծեր։ Խավլից այդպիսի բան կոնկրետ ես կոնե չեմ մտածում։ Ճիշտ հակառակը։ Հետևաբար ինչ ամբիցիա ներեկամ հավակնությունների։ Չէ, դե հավակնությունների դուք ամիջապես, երբ որ ես ասում եմ ձեր կուսակցություններ կա, դուք ամիջապես վեկտորը ուղեցիք դեպի առաջնորդը, բայց կոնկրետ ես այս բանը նկատի ունեի նաև Վարդան Ոսկանյանին։ Վարդան Ոսկանյան ասաց, որ
Եթե պարոն Ծառուկյանը չուզենա իր տեղնացությունը տնել եւ կուսակցությունը կանգնի իմ տեղնացության վրա, ես պատրաստ եմ ինձ վրա վերցնել այդ պատասխանատվությունը։ Սա նախագահական ընտրություններին մասնակցելու հավակնություն ունեցող մարդու հայտարարություն չէ։ Ընդունվեց Օսկանյանի մասով, ընդունվեց, պատասխանեմ։ Պարոն Օսկանյանն անշուշտ մեր կուսակցության առանցքական դեմքերից, առանցքային դեմքերից է, եւ իր կարծիքը բնականաբար արժանի է ուշադրության։ Բայց նա առանցքային դեմքերից մեկն է, իսկ բոլորը միասին կայացրել են որոշում չառաջադրելու այլ տեխնատություն։ Հայսք լավ առաջնորդը ասիք անձնական որոշում է։ Այս մարդն էլ ասում է, ես եթե ինքը չուզենա, ես կուզենամ, ի՞նչն է խնդիրը։ Եթե ծրագրերը կան, ձեր այդ համակարգային փոփոխություններ անելու առաջնորդը, առաջնորդը ասեց, ես չեմ ուզում առաջադրել, մարդկայինորեն հասկացանք։ Երկրորդ դեմքը ասում է, ես պատրաստ եմ վերցնել, ասում եք, չէ, դու էլ մի պատրաստ, մենք ոչ առաջադրում ենք, ոչ պաշտպանում ենք, մեր ծրագրերը ինչ են լինելու, չգիտեմ։ Դուք նույն հարցն եք տալիս, մի քիչ ավելի առօրյական ձևով, հասկացա հարցը։ Խնդիրը նրանում է, որ ԲՀԿ-ում հիմնականում միգուցե կան բացառություններ, որոնք սակայն հաստատում են կանոնը։ Հավաքվել են այնպիսի մարդիկ, որոնց համար հանրային կարծիքը, հանրային, չէ, ավելի ճիշտ տվյալ դեպքում թիմի, միասնական կարծիքը, հա, ճիշտ է, միասնական դիրքորոշումը գերակա է։ Այո, ես էլ էի շատ բան ցանկանում։ Ես ինքս ունեցել եմ, դրա մասին խոսել եմ, ունեմ իմ ցանկությունը, այդ թվում նախագահական ընտրությունների հետ կապված։ Առաջնորդի վերաբերյալ հիմա արդեն կարող եմ շատ հանգիստ խոսել, բայց ես ենթարկվում եմ այն որոշմանը, ընդ որում ընդունում եմ ու չեմ էլ քննարկում ինքս իմ մեջ։ Դե ես էլ հասկանում եմ, հասկանամ, լավ, առաջնորդին ասացիք, որ ճիշտ է, բոլորի ցանկությունն էր միահամուռ։ Ձեր հարցն է կոնկրետ ինչու Օսկանյանը ոչ։ Հա, ինչու Օսկանյանը։ Նպատակահարմարությունից ելնելով, իրատեսական հաշվարկներից ելնելով, կուսակցական, զանգվածի, թիմի, ժողովրդի բոլոր տեսակի, գիտեք, քննարկումների արդյունքում ստացված եզրակացության պատճառով։ Այդ մարդը ասում է, ես պատրաստ եմ ծանրաբեռ այդ պատասխանատվությունը կրել, դուք լավ, որ պարոն Օսկանյանն այնքան ողջամիտ մարդ է, որ սեփական ցանկությունը համադրելով բազմաթիվ այլ կարծիքների ու նկատառումների հետ համապատասխան որոշմանը միացավ։ Եվ ինքը այն մարդկանցից մեկն է, ովքեր որ ընդունել են այս երկու կետով որոշումները։ Այսինքն իր առաջադրումն էլ արդեն բացառում ենք, ասում եք անակնկալներ կարող են, ես փորձում եմ հասկանալ, թե այս ինչ անակնկալ պետք լինի այս որոշումներից հետո։ Ասում եք երբեք մի հասա, երբեք, հա, դեռ անակնկալներ կարող են լինել։ Ինչ անակնկալ կարող է լինել։ Բազմաթիվ ու բազմապիսի։ Եվ բոլոր անակնկալների արդյունքը լինելու է որպես դրական տեղաշարժ մարդկանց կյանքում։ Լավ, հիմա չեք առաջադրում, որևէ մեկին չեք պաշտպանում, նախընտրական շրջան է, հա, երբ որ քարոշցությունն է սկսվի, բարգավաճ Հայաստան կուսակցությունը իր շուրջ 500 000 ընտրողներին ի՞նչ է ասելու։ Սիրելի ժողովուրդ, ի՞նչ։ Սիրելի ժողովուրդ, այն ինչ որ դուք մեզանից ակնկալում եք, մենք այս պահին չենք, այն ինչ որ ոչ հակառակը, այն ինչ որ դուք մեզ պատվիրել եք խորհրդարանական ընտրությունների ժամանակ, այն ամենն ինչը մենք ձեզ խոստացել ենք, ոչ միայն իրականացվելու է, այլ նույնիսկ վարանելու կասկածել այդ առումով չարժե, որովհետև դա է հենց նպատակը ու ցանկացած որոշում, որ կայացվում է, այդ թվում կրկնում եմ, տարբեր քաղաքական իրադարձություններին մասնակցելու, չմասնակցելու կամ մասնակցելու ձևաչափի առումով, հենց դրա պատճառով էլ արվում է, որպեսզի մենք կարողանանք բերել արդյունքում, կարճ կտևի աշխատանքը, երկար կտևի, բայց արդյունքում բերել նրան, ինչ մարդիկ մեզանից ուզում են։ Ես նորից եմ ձեզ կրկնում, մարդիկ մեզանից ակնկալում են կյանքի որակի փոփոխություն։ Շատ լավ, հիմա ես դուք նորից նույն հարցը, դուք նորից նույն հարցը կտաք, բա եթե պաշտոն չեք ուզում, բա ոնց եք անելու։ Ինչ հարց եմ տալիս, ասում եմ, լավ, հասկացանք, ես ձեր համակիրն էի, ձեր ծրագրերը ինձ շատ էին դուր եկել, այդ համակարգային փոփոխությունները, բոլոր կյանքի փոփոխությունները, կյանքի որակի փոփոխությունները, հիմա չեք մասնակցում դուք, որևէ մեկին էլ չեք սատարում, ես էլ ուզում էի ձեզ ընտրել, հիմա ես գնամ, ի՞նչ անեմ, մասնակցեմ, թե չմասնակցեմ ընտրությանը, գնամ քվեարկության, թե չգնամ, գնալուց ում քվեարկեմ, ախր ես ձեզ էի վստահում, 500 000 հոգի այդպես պիտի հարցնեմ։ Հասկացա, ինչպես պրոֆեսիոնալ լրագրողները, լրագրողական դաշտի էտալոն հանդիսացող անձին, օրինակ դուք, շնորհակալություն, մի խնդրեմ, դա իրական կոմպլիմենտ է ինձ, բայց ես հիմա շարունակում եմ, այնպես չի, որ հենց այնպես ձեզ մատուցեցի գովեստի խոսքեր, ինձ նեղ անկյուն մտցնելով, ազդելով դեմքիս առաջացող կնճիրների բազմությանը եւ ճերմակող մազերիս վրա աստիճանաբար, փորձում են քաղել հասույթ շահույթ սեփական լրագրողական
հետաքնություն ասեմ, թե մարդուն ճանշելու արդյունքում ասեմ, եւ դնում են քաղաքական ուժի խոսնակին շատ բարդ վիճակի մեջ, ճիշտ այնպես էլ բարդ վիճակի մեջ հայտնվում են մեր քաղաքացիները, որոնք որ կարծում եմ համապատասխան եզրակացություն կանեն, շատ ամուր կերպով կկանգնեն, իսկ կանգնելու, զորակցելու, աջակցելու, միավորվելու ձևերը բազմաթիվ են ԲՀԿ-ի կողքին, ԲՀԿ-ի շուրջ, ԲՀԿ-ի թիկունքին, եւ մենք հավատացած եղեք, այ բոլորը կտեսնեն, ընդամենը ժամանակը, ընդամենը գործողությունները, իրական գործողությունները կտան ամեն ինչի պատասխանը, կգնանք այն ճանապարով, որի ընթացքում բոլորն էլ գոհացած կլինեն, կանենք այն փոփոխությունները, որոնց արդյունքում բոլորն էլ գոհացած կլինեն։ Ընդամենը ժամանակ տվեք մեզ, եւ ընդամենը նայեք մեր իրական գործողություններին, ոչ թե նրան ինչ փոխակերպում ու ներկայացում։ Շատ լավ, չնայած ես ճիշտ ասած վերջերս պատասխանը չստացա, ինչպես էդ 500,000-ը, հա, նախընտրական շրջանում երևի թե այդ պատասխանը արդեն պիտի պատրաստ լինի իմ կարծիքով, հա, հարցրեցին ինչ են կանելու։ Դրա պատասխանը մեր կոնկրետ գործողությունները կլինի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսքանը երկրի հարցի ծրագիրներ եթերում, ես զրուցում էի ազգային ժողովում ԲՀԿ խմբակցության անդամ, Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանի հետ։ Սա երկրի հարցի ծրագիրներ, ծրագրի հովանավորը Սանդորա Ապրանքանիչն է։ Լավ մնացեք։ Լիարժեք դարձրու կյանքդ։